Ընտրելու համար 8 եւ Վահագն Հայրապետյան համար 33, Adams Friday համար 17, Ebenezer Prince Okezi համար 18, ենթարձակվող Կարեն Ալբանդյան համար խաղի վերջում է Լարարատը։ Մեծ ճշփյան։ Փոխանցում Տուգանային հրապարակ քերթ։ Դեպի փոխանցում Արարատ Արմենիայի պաշտպանը Պակոպյանը գրեթե բոլոր գրոհներին մասնակցում է։ Ձախ պաշտպանը լավ փոխանցում է Ակոբի կողմից։ Մենեզեսը հեռու տարածությունից հարված չկատարի։ Եվ բացվում է խաղի հաշիվը։ Ակտոն Մենեզես 1-0 Տենտոն։ Գերեցիկ հարկում Ակոբյանի հետ լավ չեն հեռացնում Նոյի պաշտպանները հարված կատարել Նոան Կրկին անցնում է հակագրոյի։ Adams Friday-ի արագությունը զարգացնում շրջանցում է Կարեն Մուրադյանին։ Սա շատ վտանգավոր կարող է լինել, բայց Friday-ի դժվարը հարվածով գոլի են դառնալ։ Իսկ Հայրապետյանը որոշում է անակնկալի բերել Երմակովին, բայց հարված է հետևում այս անգամ ամենա Տենտոնն է հարվածում վտանգավոր։ Տենտոն Յենեին կտրող փոխանցումը ճանցավ, բայց Ագդոնն է խլում արվածքած երկու թիմերն են սխալվեցին։ Կարեն Ալբանդյան Սանուայի շանսը կարող է լինել Ալեմանը փրկում է։ Փոխանցում եւս մեկ անգամ ստացվում է Ալեմանը, բայց որոշեց արվածել Ջոնատան Դուարտեն, չի ավարտվել գրոհը։ Ֆիրմինու եւ Հայկ Մուսարավորություն արվածը հետևում եւ հրաշքում մոտավորապես 30 րոպե հաշվի առնելով նաեւ ավելացված ժամանակը հետևենք այս անկյունային։ Ին վտանգավոր է 2-0 2-0-ով է գոլի հեղինակը Ռոմերսիո Պերեյրա, կրկնապատկում է Արարատ Արմենիայի առավելություն եւ լավ է նկատում Մուսախանյանին։ Շարունակությունը պետք Friday Ալեմանն է այստեղ առաջին արձագանքում եւ Վահագն Հայրապետյանի արվածն է շատ բարձր է ստացվում։ Ձերքով խաղ է պահանջում Ուգու Ֆիրմինուն, առաջում լռում է Էրիկ Նալբանդյանը այս արվածը բանցիների իր նախկին թիմի դարպասը հիանալի պանոայի համար Friday Վսեվոլոդ Երմակով փայլում է։ Երմակովը այս հնարավորություն էր, բայց Վսելան ամեն ինչ լավ է անում։ Եվս մեկ պահ խառնաշփոտ իրավիճակ Երմակով։ Ունակում է առաջ խաղացումը։ Լավ փոխանցում էր Ֆիրմին ու 3-0 հարվածում է Մայլսոնը։ Խլում են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, թույլ ստացվեց Բեմա Ռանգուլ